The second time was in 2021. Երկրորդ անգամ 2021 թվականին ավերիչ պատերազմից հետո։ Մեկ անգամ է պատերազմ բառնասում Հայաստանի վարչապետը Միացյալ Նահանգների նախագահի կազմակերպած հանուն ժողովրդավարության գագաթնաժողովի իր ելույթի ժամանակ։ Այն էլ ոչ թե պատմում է, թե 44 օր ինչ արեցին մեզ հետ գագաթնաժողովին չհրավիրված Ադրբեջանն ու Թուրքիան, այլ թե ինչպես ավերիչ պատերազմից հետո Հայաստանը նորից մերժեց ավտորիտար նախկիններին ու ընտրեց ժողովրդավարությունը։ Վերջին 3 տարիների ընթացքում հայ ժողովուրդը 2 անգամ նախընտրել է ժողովրդավարությունն ավտորիտարիզմից։ Կարծես թե պատերազմ չի եղել, զոհեր չեն ունեցել, հայրենիքի մի զգալի մասը չեն կորցրել, նա գերադասեց իր գծի մեջ, այսպես ասած, պայքարել ավտորիտար նախկինների դեմ, ոչ թե ավտորիտար թշնամիների դեմ։ Չնայած հարթակը հնարավորություն տալիս է խոսել թշնամի պետությունների սանձազերծած ագրեսիաների մասին, Փաշինյանական ռետորիկան անփոփոխ է։ 2018-ին Հանրապետության հրապարակը խորովածի ծխով լցրած քաղաքացու ժպիտով Հայաստանի վարչապետը աշխարհին պատմում է, որ հայ ժողովուրդը իր նորագույն պատմության ընթացքում 2 անգամ Թավշյա հեղափոխությամբ եւ 2021-ի արտահերտ ընտրություններով մերժեց ավտորիտարիզմը։ Ինքը تنس դեռ 18-19 թվականների մեջ է մնացել։ Նախկինների ներկայացուցիչներից ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը ուշադիր հետևել է գագաթնաժողովին, նախանձով լսել մյուս պետությունների ղեկավարներին, որոնք աթոռը ստորադասել են պետական շահին։ Վրաստանին անգամ այս դեպքում կարելի նախանձել, որ թե պետք կիսա շրջազգեստով է իրենց ղեկավարը, բայց ավելի շատ ամորձի ունի, քան այն սրիկան, որը որ 3 հերթական անգամ այդ սատանայական ժպիտը երեսին խոսում էր իր, այսպես կոչված, հեղափոխության մասին, որը խժռեց 5000 երեխա, որը խժռեց Արցախի 75%-ը, որը շարունակում է խժռել այսօր արդեն Սյունիքը։ Բայց այդ ինչպես ստացվեց, որ Միացյալ Նահանգների նախագահը որոշեց հրավիրված 110 երկրի ցանկում ընդգրկել Հայաստանը։ Գագաթնաժողովին հրավիրված չէին Ռուսաստանը, Իրանը, Չինաստանը, Թուրքիան, Ադրբեջանը։ Միացյալ Նահանգների նախագահը հրավիրում է, որպեսզի պարակտում մտցնի, օրինակ ՀԱՏՄ-ի տարածքում, ԱՊ-ի տարածքում, ՀԱՊԿ-ի տարածքում, բայց խնդիրն այն է, որ մենք պետք է մտահոգվենք, իսկ ինչու այդ կազմակերպությունների անդամ երկրներից միայն Հայաստանի ղեկավարն է հրավիրում։ Խորհրդարանի պատգամավոր քաղաքագետ Անդրանիկ Թևանյանի խոսքով ակնհայտ է, որ Փաշինյանը կարող է պարել ցանկացած երաժշտության տակ, կարող է օգտագործվել որպես մանրադրամ, միայն թե չխլեն աթոռը։ Դու քեզ պահել ես այնպես, որ բոլորը մտածել են, որ դու պատրաստ ես օգտագործվել քո դաշնակիցների դեմ, տվյալ դեպքում Ռուսաստանի եւ Իրանի դեմ։ Եթե դու ցույց չտայր այդպիսի վարքագիծ, քեզ չէին հրավիրի։ Բայց դու քեզ պահել ես այնպես, որ ցույց ես տվել, որ պատրաստ ես օգտագործվել։ Իսկ Միացյալ Նահանգները պատրաստ են օգտագործել եւ տվյալ դեպքում, երբ որ այսպես կոչված լիցենզիա են տալիս եւ հայտարարում, որ դու ժողովրդավարական ես, դա ինձ հիշեցնում է այն կարգախոսը, երբ որ ասում են, որ շահամորթի է, բայց մեր շահամորթին է։ Պատգամավորը նկատում է, որ գագաթնաժողովի միայն անունն է հանուն ժողովրդավարության, նպատակը քաղաքական է, հնարավոր է ստեղծվի հակառուսական, հակաչինական ու հակաիրանական կոալիցիա, իսկ Փաշինյանը պատրաստ է աթոռի համար միանալ Հայաստանի դաշնակիցների դեմ ստեղծվելիք կոալիցիային։ Հանուն սեփական աթոռի պաշտպանության Նիկոլ Փաշինյանը բաց աճուրդային քաղաքականություն է վարում։ Հանուն աթոռի ինքը պատրաստ է Հայաստանը հանել աճուրդի դրսում, ընդվորում այն առաջարկելով Ադրբեջանին, Թուրքիային, Ռուսաստանին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, իսկ ներսում հայ ժողովրդին էլ հանել աճուրդի, նրան խոստանալով խաղաղության դարաշրջան, բայց ամեն օր տանելով արյուն թափելու ուղղությամբ։ Հայաստան այսօր ազատության եւ ժողովրդավարության բաստիոնն է աշխարհում։ Այո, ոչ թե Ամերիկայի Միացյալ Սա Հայաստանի խորհրդարանի նախկին նախագահ Արարատ Միրզոյանի երազներ, նկատում են քայլարացների ընդդիմախոսները։ Մեր օրերի ժողովրդավարության բաստիոն Հայաստանում Facebook-յան ստատուսի համար քրեական գործեր են հարուցվում, գրեթե 5 ամիս ապօրինի ազատազրկվում են ընդդիմադիր պատգամավորները։ Pegasus լրտեսական ծրագրով գաղտնալսվում են քաղաքական գործիչները, լրագրողները։
ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ երրորդ նախագահի օրոք այս ցավալի սահմանափակումներ, այս ցավալի հակաժողովրդավարական գործընթացներ, պատգամավորների կալանավորումներ եւ այլն երբեք այդպիսի բան չի եղել։ Իդեպ, էկոնոմիստ անգլիական Պարբերականը այս տարի Հայաստանում արձանագրել է ժողովրդավարության հետընթաց։ Լիլիթ Խալաթյան, Վաչե Մատինյան, Հելյուր։